մասին ինչ բան չեմ կարող ասել, քանի որ եթե մի մետրից գոլ չեն խփում, ոնց կարելի է սպասել, որ կհաղթենք։ Այսքան էլ երևի խաղաց։ Չեն կարողանում գոլային պարեր օգտագործել ամենավատը դա։ Չէ, ճիշտն ասած, հա, ունեցանք պայերը, չօգտագործեցինք, դրանից հետո արդեն որոշ խաղնա, ոնց որ արդեն առաջի րոպեից ունեինք վնասվածքով ֆուտբոլիստ եւ Նենատը, ոնց որ ասած, արդեն որոշ րոպեներ չեմ հիշում, ինքը առաջի 10 րոպեին վնասվածք ուներ եւ առաջի խաղակեսը մի կերպ ավարտեց։ Այսինքն դեմը արդեն արջերում ֆուտբոլիստը առանց մի հոգի պակաս ոնց որ խաղային։ Դրա պատճառը երևի դա էր, որ մի քիչ դրանից հետո տեմպը դուլացավ։ Մեկնական կազմում բարձրաստիճան մի շարք փոփոխություններ է կատարվել, ինչպես պայմանավորված տափաստապան Ստեփան Ղազարյանն էր փոփոխություններ դարձրել։ Դե մենք ճիշտն ասած մենք ասել ենք, որ մեր մոտ երիտասարդներ են եւ աշխատում ենք բոլորին խաղային պրակտիկա տանք եւ քանի որ առաջնությունը լավ գիտեք, որ մեր համար արդեն ոնց որ ասած վերջացած է, ուղղակի փորձում ենք բոլոր ֆուտբոլիստերին փորձարկել խաղային պրակտիկա ունենան բոլորն։ Դրոբարովը նորից, եթե հիշում եք անցած խաղին, դրոբարովը վնասված ստացավ, նույնը Հակոբ Համբարձումյանը վնասված հենց խաղին ստացավ։ Այս խաղին չկա, դրոբարովը պլանավոր պլաների մեջ չկար, որ խաղար, ուղղակի ստիպված խաղացրեցինք այսօր։ Այդ հասակում չկա նաև Արտուր Մահավակյան, եկե Վալտեր Պողոսյանը դրանչով է պայմանավորված։ Ասացի, որ երիտասարդներին ավելի շատ հնարավորություն տվեցինք, այսօր արդեն Նարեկ Պետրոսյանը անցած խաղը խաղաց, այս խաղը ունենք Ժիրան Մարկարյան ձախից, որ կարող ենք օգտագործել, բայց նորից պարտադիր փոփոխությունները ստիպեց, որ այդ ֆուտբոլիստները չխաղան։ Վալտեր Պողոսյանը դեռ պատրաստի նորացկսել մարզումները։ Ճիշտ ասած, միջև այսօր լավ էր, այսօր Նարեկ Պետրոսյանը, Նորայր Գյոզելյանը, հա, Նորայր Գյոզելյանը միջև այսօր խաղում էր այդ դիրքում ու ինքը շատ լավ ազգում էր, դիրքում ինքը գոհ է, իր դիրքից մենք էլ, պրինցիպի մենք էլ ենք գոհ, ուղղակի այսօր չստացվեց խաղը, այո, համաձայնեմ, այսօր չստացվեց, փոխեցինք նաև եզրը, սկզբում ձախեր, հետո փոխեցինք աջ, նորից չստացվեց, դա հիմա ֆուտբոլիստը կարող է այսօր ինչ-որ բան չստացվեց, բայց մինչև այդ իր մոտ, ես ասեմ, ամենաուժեղ եզրը հենց ձախն էր միշտ մյուս խաղերին, որը Գյոզալյանն է։ Գիտեք ինչ, մենք էլ ենք հասկանում, այո, թիմը երկար ժամանակ չի հաղթում ու դա ինչ որտեղ ես միշտ կրկնում եմ, որ նրանց մոտ հենց շտապողականությունը ինչ որտեղ դրանից է երևի, որ ուզում են շուտ հաղթեն, այսօր ինչ որտեղ չի երիկում, բայց ամեն դեպքում ես ինքս ասեմ, իմ կողմից ասեմ, որ թիմը մտնոլորտը շատ լավ է, ուղղակի այդ հաղթանակը չգիտես ինչու հա ուշանում է։ Երևի նորից եմ կրկնում, որ տղաների ինչ որտեղ շտապողականություն կա, որ ամեն խաղից առաջ նենց է տրամադրությունը, որ ուզում են հաղթել, ու երևի իմ կարծիքով գոլայի պայերը հենց դա, ոնց կարելի է մեկ մետրից գոլ չխփել ու նմանատիպ պայեր, երևի շտապողականությունն է, շուտ ուզում են խփեն, շուտ հաղթեն, մի քիչ ավելի անփորձեն, դա է պատճառը։ Հիմա ճիշտ ասած, շատ լավ է ստացվում, որ այս ընթացքում ավակականի խաղն է եւ դուրը չկա։ Մեր մոտ ոնց որ ասած բոլոր ունենք Արամ Քոչարյան, որը նորից, Հակոբ Հակոբյան, Հակոբ Համբարձումյան, Արամ Լորեցյան, Վալտեր Պողոսյան, այս ֆուտբոլիստները միանգամից միանալու են։ Ոնց որ հասկացաք, մի ամբողջ կազմ ես նշեցի, որոնք արդեն ու բոլորն է փորձառու ու թիմին պետական ֆուտբոլիստներ կմիանան թիմին։